Գումարը հաշված է տարեկան մոտավորապես կարծես տատանվեց 140 քանիսից մինչև 160 հազար, հա։ Ես ոչ միտեղ չգտա, թե ինչ հաշվարկի հիման վրա են որոշել, որ ենթադրենք 200 հազար եւ բարձր աշխատավարձ ստացողները պետք է տարեկան այդքան գումար վճարեն, որպեսզի ապահովագրվեն, հա։ Հետո հաջորդը ասվում է, որ հերթերում միգուցե սպասեք մինչև 6 ամիս։ Այսինքն ոնց, եթե դուք ապահովագրությունը, այսպես ասած, ձեռնարկում եք նրա համար, որպեսզի կարողանաք մարդկանց տրամադրել ավելի որակյալ, արտահերթ, այո, այդ բուժօգնությունը, ինչ է նշանակում, մինչև 6 ամիս կարող եք հերթին սպասել։ Բա իհարկե պետք է սպասեն, որովհետև ինչ է ստացվում, որ բուժհիմնարկների վրա դրվելու է բավականին մեծ բեռ, որի տակից բուժհիմնարկը պետք է կարողանա դուրս գա, իսկ դա լինելու է շատ դժվար, որովհետև տարբեր ենթակառուցվածքների թե խնդիրներ ունենք, թե հագեցվածության խնդիր ունենք։